Հունիսի 1-ի օրվա խորհրդին երեխաների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ մի շարք հայտնիներ հրապարակել են իրենց երեխաների հետ լուսանկարներ, շնորհավորելով նրանց միջազգային օրը։ Երկեցարը Թովմասյանը լուսանկար հրապարակել 3 երեխաների հետ կից գրելով. «Պապան միշտ պաշտպանելու է ձեզ, շնորհավոր Հունիսի 1»։ Սարոն ու կինը Տաթևը 3 երեխա ունեն՝ Վիկտորիան, Նիկան և Արմենը։ Դերասան և երգիչ Արամեն Պետրին հրապարակել է որդիների հետ համատեղ լուսանկար և գրել. «Ես ձեր պաշտպանված կյանքին մեռնեմ, շնորհավոր Հունիսի 1»։ Փոճուրներ ջան։ Աննա Դովլաթյանը և Դավիթ Աղաջանյանը հրապարակել են լուսանկարներ իրենց դստեր Կարինայի հետ և մաքագրել. «Այսօր աշխարհի ամենաբարի և ամենագեղեցիկ տոնն է, հրեշտակների օրն է. Թող երկրի բոլոր մանուկները լինեն առողջ և ունենան անհոգ մանկություն. Իսկ մենք ամեն ինչ կանենք, որ նրանք ունենան ամենաերջանիկ, ուրախ և խաղաղ մանկությունը»։ Շնորհավոր Հունիսի 1»։ Անահիտ Սիմոնյանն հրապարակել է լուսանկար որդու Արմանի հետ և գրել. «Իմ դժգոհ արջուկ»։ Ինստագրամյան իր էջում գրառում է արել նաև Ավետ Բարսեղյանը, տեղադրելով դստեր Լուսեի նկարն ու կից գրելով. «Հայրենիքը յայրերից ժառանգածը չէ, հայրենիքը երեխաներից պարտքով վերցրածն է. Շնորհավոր Հունիսի 1, ապրեք խաղաղ Հայաստանում»», գրել է Ավետը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Thank you.